Երեկ ձյուն էր եկել, դա որպես արձանագրում եմ անում։ Եվ բոլոր մեքենայատերերը խնդիր ունեին դողերի։ Եվ պարզվեց, որ Հայաստանում մեկ օրվա մեջ կրկնակի պակրիշկաների գինը աճեց։ 15,000-ից մինչև 50,000։ Ես ուզում եմ ասել, որ քաղաքացին անպաշտպան է։ Երբ անհրաժեշտություն է առաջանում մասսայական, որևէ մեկը չի կարողանում կանխել գնաճը։ Հիմա սա կոնկրետ փաստ է, որը հենց երեկ արձանագրվել է։ Ես վստահ չեմ, որ վերահսկվում է ամեն ինչ, եւ նաեւ չեմ տեսնում դեռ մեխանիզմները, որով կարող եք քաղաքացուն պաշտպանել նման ոտնձգություններից։ Շնորհակալություն։ Եվ այդ ամբողջ իմ թիկունքին դու ասեցիր, չէ՞։ Այո։ Տնտեսության երկրում եւ շուկան է որոշում, առաջարկը պահանջարկն է որոշում գինը։ Եթե ինչ որ մեկը ինչ որ մի մեկ օրվա ընթացքում ինչ որ քայլ է անում, վստահ եմ հաջորդ օրը ընկնելու է իր տեղը։ Շնորհակալություն։